Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես չկան հասկանում եմ վերջերս աղմուկ հանած այսպես խոչված խոպանջիների արտագնա աշխատողների հարգման հետ կապված այս երևույթ հետ այս ուղիղ կապակցված է, և ուզում եմ, որ դուք ևս մեկ անգամ այդ հարցի շուրջ պարզաբանումներ տաք մեր հանրության համար, իհարկե պարզաբանումներ ՊԵԿ-ի կողմից եղան, և այդ պարզաբանումների բովանդակությունը, որպեսզի շատ մանրամասն լինի, որ մեր հանրությունը այդ հարցում մտահոգությունները բոլորը փառատրի։ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ցանկանայի նշել, որ այս օրենքի նախագծով վավերացվող արձանագրությունը ձեր ասած խնդրի հետ կապ չունի, սա վերաբերվում էր այն դեպքերին, երբ որ ԵԱՏՄ անդամ երկրների միջև առևտուր է իրականանում և մի երկրից արտահանողը, որով ազատվում է անուղակի հարկերից, օրինակ ավլացած արժեքի հարկից, որպիսի կարողանակ իրարել այդ զրոյական հարկումը, պետք է մյուս երկրում, որտեղ որ ներմուծվել են, անուղակի հարկերը վճարվեն, և որպիսի այն երկիրը, որտեղից որ արտահանվել է հարկային մարմինը, վստահ լինի, որ վճարվել է, հետևաբար կարող է իր երկրում կիրառել զրոյական դրույքաչափ, պետք է այդ ինֆորմացիան հարկային մարմինից ստանա։ Այսինքն կոնկրետ օրինակ Ռուսաստանից կամ Բելարուսից ներմուծել են կապրանք, իրենց այդ ընկերությունները ազատվում են այդ արտահանման մասով ավելացած արժեքի հարկից։ Երբ որ մեր ներմուծողը վճարում է այդ հարկերը մեր բյուջե, դրա մասին տալիս է հայտարարություն և հայտարարագիր, մենք այդ ինֆորմացիան էլեկտրոնային ձևով փոխանցում ենք համապատասխան երկրի հարկային մարմին, և իրենց մոտ կիրառվում է այդ զրոյական դրույքաչափը։ Այստեղ այդ հարցը որևէ կերպ ձեր կողմից բարձրացված հարցի հետ կապված չէ։ Ես ներողություն եմ խնդրում, այստեղ էլ մի փոքր պարզաբանում։ Այսինքն ներմուծող կամ արտահանող կազմակերպությունը ինքը ազատ է որոշելու, որ երկրում է հարկը վճարում, թե կանոնակարգված է։ Ներմուծող ընկերությունը հարկերը վճարում է ներմուծման երկրում, եթե մեր դեպքում ենք նայում, Հայաստանի Հանրապետությունում, բայց իմաստը որն է եղել, էլի փորձեմ մի քիչ հեռվից կամ ավելի բան ասեմ, ավելի դետալացված։ Երբ որ երրորդ երկրից է գալիս, սահման է անցնում մաքսային, մաքսային հսկողություն կա, հետևաբար և մաքսաթուրքերը, և անուղակի հարկերը հսկվում են, վճարվում են։ Երբ որ ԵԱՏՄ-ը տարածքում է, մաքսային հսկողություն չկա, բայց կան անուղակի հարկեր, և հարկերը պետք է վճարվեն այն երկրում, որտեղ սպառվում է այդ ապրանքը։ Հիմա որպեսզի մեր դեպքում մենք սահման չունենք ընդհանուր, էլի ինչ-որ ձև հսկողություն կա, բայց ԵԱՏՄ-ի մյուս երկրները իրար մեջ սահման, մաքսային սահման չունեն, այսինքն արանքում երրորդ երկիր չունեն, և ապրանքները մի երկրից մյուս երկիր տեղափոխվելուց, որպիսի ռիսկեր չառաջանան, որ ոչ էս երկրում վճարեցին հարկերը, որտեղ արտահանեցին և տվեցին զրոյական, և ոչ էլ են երկրում հայտարարեցին, որ ես ներմուծել եմ ապրանք և հետևաբար պետքա հարկեր վճարեմ, պայմանավորվածություն է ձեռբերել, որ վաճարող երկրի իրավաբանական անձը կկարողանա կիրառել զրոյական դրույքաչափ, եթե գնորդ երկրի իրավաբանական անձը իր հարկային պարտավորությունը իր երկրում կատարի, նույնիսկ այդ ավելացած արժեքի դրույքաչափերն են տարբեր, բայց կարևոր է այդ փաստն է, որ ներմուծողը իր պարտավորությունները այստեղ կատարել է, հետևաբար այնտեղ կարող են կիրառել զրոյական դրույքաչափ։ Խոսքը սրա մասն էր։ Հետ վերադառնալով ձեր հարցին, չէի ուզենա պարզաբանումներ լրացուցիչ տալ, քան այն, ինչ որ տրվել է և ՊԵԿ-ի կողմից, և կառավարության, և մյուս գերատեսչությունների կողմից, ուղղակի կուզենայի հիշեցնել, որ որևէ փոփոխություն ֆիզիկական անձանց հարկման իրավական դաշտի առումով, խոսքը արտագնա աշխատողների մասին է, վերջին մի քանի տարիներում չի իրականացվել, այսինքն այդ իրավակարգավորումները միշտ եղել են, գործել են, հետևաբար մենք որևէ փոփոխություն չենք կարել, մնացած մեկնաբանությունները կարծում եմ բավարար չափով տրվել են և ՊԵԿ-ի, և Կոմիտեի նախագահի, և մյուս գերատեսչությունների համապատասխան ղեկավարների կամ պաշտոնատար անձանց կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Պարոն Մուրադյան, ճիշտ եմ հասկանում, որ դա օնլայն ռեժիմով է կատարում, այսինքն ինչ-որ ամսական պարբերականությամբ չի այդ տվյալները փոխանակվում, նո կոպիտ ասած արտահանողը, երբ որ ուզենա այդ իր հարկերը, հա, տեղեկատվություն ստանա, թե արդյոք ներմուծողը վճարել է, թե չէ, դա օնլայն ռեժիմով կատարվող հարցում է լինելու։
Շնորհակալություն, տեսեք, արձանագրության նախորդ տարբերակում սահմանված էր, որ 10 օրը 1, ամսի 5-ին, ամսի 15-ին եւ ամսի 25-ին հարկային մարմինները իրականացնում էին տեղեկատվության փոխանակում։ Հիմա սահմանվել է շաբաթական, այսինքն յուրաքանչյուր 2 շաբթի է փոխանակվում, բայց ներմուծող ընկերությունը ինքը ունի ժամկետ մինչև ներմուծմանը նախորդող ներմուծմանը հաջորդող ամսվա ամսի 20-ը ներկայացնել այդ հայտարարությունը եւ վճարել այդ հարկերը, սակայն քանի որ կոնտրագենտները այդ հարկային պարտավորությունները որտեղից որ ապրանքը ուղարկվում է զրոյական այդ հավելածած արժեքի հարկի դրությամբ կիրառելու խնդիր ունեն, բնականաբար իրենց կոնտրագենտին, ով որ ներմուծել է, խնդրում են շուտ հանձնել, այսինքն ժամկետը միջև ամսի հաջորդ ամսվա 20-ն է, բայց սովորաբար ընկերությունները ավելի շուտ են հանձնում, որպեսզի իրենց կոնտրագենտը օգտվի այդ հնարավորությունից։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Ես ունեմ հարցնել վերաբերվում է դրան այդ on-line առաքտուրը ֆիզիկական անձանց, այդ որ ՇՄ-ի իջացել է 200 եվրո, ասեմ դրա վերաբերվում է այդ սահմաններումը, և ստեղ ընդգրկած էր, որ այդ գումարի ծավալը որ սահմաններում կարող են առաքտուր անել, չէ՞, on-line, դա խնդրում եմ ես։ Շնորհակալություն, ոչ, ձեր կողմից մատնանշված այդ 200 եվրոյի փոփոխությունը չի վերաբերվում այս գործընթացին, այդտեղ խոսքը երրորդ երկրներից էլեկտրոնային առևտրի միջոցով ֆիզիկական անձանց կողմից ձեռքբերվող ապրանքների մասին է, այսինքն եթե ես ոչ ԵԱՏՄ անդամ երկրի որևէ էլեկտրոնային հարթակից, հա, պայմանական նույնիսկ կարող են կանոններ Alibaba, Amazon, eBay եւ այլն ապրանք եմ ձեռք բերում, ապա սահմանաչափը սահմանված էր ԵԱՏՄ օրենսդրությամբ 1000 եվրո, բայց Հայաստանի Հանրապետության ներքին օրենսդրությամբ գործում էր ավելի խիստ սահմանաչափ, դա 200,000 դրամներ, դրա համար գործում էր մեզ մոտ 200,000 դրամը։ Ապրիլի 1-ին դադարեց այդ 1000 եվրո սահմանաչափը գործել եւ հետ վերադարձանք 200 եվրո սահմանաչափին եւ 31 կիլոգրամ։ Եվ քանի որ սա ավելի խիստ նորմ է, քան ներքին օրենսդրությամբ գործող 200,000 դրամը, մենք հետեւաբար 200,000 դրամից եկանք 200 եվրո սահմանաչափին։ Այսինքն դա ամբողջ ԵԱՏՄ-ին է վերաբերվում։ Դա վերաբերվում է ամբողջ ԵԱՏՄ-ին, բայց որքանով ես վստահ չեմ, բայց հնարավոր է լինի երկիր, որը նույնիսկ 200 եվրոից ավելի խիստ պայմաններ ունենա։ Համենայնդեպս ես հիշում եմ նման քննարկումներ, որ երկրներ կային, որ ավելի խիստ սահմանաչափ էին ուզում, տեղյակ չեմ սահմանել են թե չէ։ Ճիշտ է, հա։ Համեցեք, համեցեք։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ասեք ԵԱՏՄ երկրների հետ, եթե ստեղտա չունենք մենք ինչ-որ սահմանափակում ուրիշ երկրներից, ասենք թե Ամերիկայից անել մուծում, տարբերություն կա։ Ես հարցը երևի ճիշտ չհասկացա, խոսքը չէ, ԵԱՏՄ երկրները, որ մենք ունենք արտոնություն, եւ ուրիշ երկրներից, որ երրորդ ոնց որ ասացի, ԵԱՏՄ երկրներում այդ սահմանաչափը 200 եվրոյի չի գործում, այսինքն պայմանական Ղազախստանի էլեկտրոնային հարթակից եթե ես ապրանք ձեռք բերեմ, ապա այդտեղ 200 եվրո սահմանաչափ չի գործում, եթե ձեռք եմ բերում ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, Չինաստանից կամ այլ, ապա գործում։ Շատ լավ, այլ հարցեր։ Ես մի հարց ունեմ, տեսեք, ենթադրենք X իրավաբանական անձը Հայաստանի Հանրապետությունից արտահանում է անում Ռուսաստանի Դաշնություն, դա անցնում է տրանզիտ երկրով, Վրաստանով տվյալ դեպքում։ Արտահանման վերջնարդյունքում NDS-ը, որ հետո արտահանող կազմակերպությունը պետքա Հայաստանում հետ ստանա, եթե այնտեղ վճարվել է, չէ՞, մենք դե բազմաթիվ աշխատանքային դժվարություններ են ունենում մարդիկ, գործարարները NDS-ի հետ ստացման հետ կապված, նաև տեխնիկական մասով, այսինքն մինչև պետ եկամուտների կոմիտեն չի համուզվում, որ այդ ողջ գործընթացը թափանցիկ եւ տրամաբանված արվելա,
NDS-ի հետ վերադարձը չի կատարվում, ինչը նորմալ է շատ և տրամաբանական է, որովհետև այս ճանապարհին նաև որոշակի կարող են լինել ոչ բարեխիղճ գործունեություն կատարողներ։ Հիմա արդյոք այս համաձայնագրով, որը մենք վավերացնում ենք և որի մեջ դուք փոփոխություն եք առաջարկում, այս հարցը ևս ավելի դյուրին է լինելու գործարարների համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն ես ձեր հարցը կփորձեմ երկու մասի բաժանել։ Եթե խոսքը գնում է արտահանման վերաբերյալ, այստեղ ոչ թե այդ գումարը հեծտանալու մասին է, այլ զրոյական ավելացած արժեքի հարկի դրույքաչափ կիրառելու մասին է, այսինքն սկզբից արտահանվում է, հետո հաշվարկ է ներկայացվում ավելացած արժեքի հարկի, որի հիման վրա հնարավոր է առաջանալ գումար, որը որ արդեն ընկերությունը կարող է դիմել հեծտանալ իր միասնական հաշվին, բայց ընդհանուր առմամբ այդ գումարը, դեպետային այդ գումարը կարող է առաջանալ ոչ միայն արտահանման, այլ նաև այլ դեպքերում պայմանական ձեռք է բերել որևէ բան, բայց տվյալ ամսվա ընթացքում քիչ է վաճառել, հետևաբար կրեդիտ քիչ է առաջացել, ստացվում է, որ առաջանում է գումար, որը կարող է լինել ետ վերադարձման։ Հիմա խոսենք ընդհանրապես ետ վերադարձման ձեր կողմից մատնանշված խնդիրներին։ Այո, դուք իրավացի եք, որ ավելացած արժեքի հարկի դեպետի ետ վերադարձը ՊԵԿ-ի կողմից վարչահարության իրականացման արդյունքում է իրականացվում, այսինքն հիմա գործում է երկաստիճան այսպիսի մեխանիզմ, դիմում են էլեկտրոնային եղանակով և ներկայացնում են պահանջ դեպետը հետ ստանալու, եթե կարիք է լինում նաև հիմնավորող փաստաթղթեր։ Եվ համապատասխան վարչահարություն իրականացնող աշխատակիցների կողմից ստուգվում է այդ դեպետի առաջացման հիմքերը, եթե դա իրական է, օրինական է, ապա բնականաբար վերադարձվում է։ Եթե ընկերությունը չափանիշներ կան սահմանված, որոշակի չափանիշների համապատասխանում է, ապա այդ սովորական ընթացակարգից անցում է կատարում պարզեցված ընթացակարգի, երբ որ այդ դիմելու և հետստանելու պրոցեսը ավելի կարճ, ավելի ձյուրին է իրականացվում, դա հարկային օրենսգրքով այդ չափանիշները ևս սահմանված են։ Միաժամանակ ուզում ասեմ, որ մենք կարծեմ 2022 թվականի վերջ կամ 2023 թվականի սկիզբ ընդունել ենք հարկային օրենսգրքի փոփոխություններ, որով էլ ավելի ենք փորձում պարզացնենք ավելացած արժեքի հետ վերադարձը, մասնավորապես ավտոմատ վերադարձի ինստիտուտն ենք ներդնում և հիմնված ռիսկերի համակարգի վրա, եթե ընկերությունը և կոնկրետ այդ գործարքները, որի հիման վրա ուզում են հետ ստանալ ավելացած արժեքի հարկը, համապատասխան ալգորիթմերի դրամաբանության վերլուծության արդյունքում կբնորոշվի ոչ ռիսկային, ապա ավտոմատ կվերադարձվի։ Այդ ռիսկերի այդ համակարգի վրա աշխատում ենք, այդ չափորոշիչները, այդ մեխանիզմը ներկայումս մշակում ենք, նախատեսում ենք, որ դա կսկսի գործել հաջորդ տարվա հունվարի 1-ից։